Այսօր տեղի ունեցել Հայազգային կոնգրես իշխանություն երկխոսության հերթական 5-րդ հանդիպումը։ Այն տևել է ընդամենը 1.5 ժամ։ Հիշեցնեմ, որ 5 ժամ տևած նախորդ հանդիպման ժամանակ ՀԱԿ-ն իշխանության ներկայացրել 85 թերթից կազմված առաջարկությունների փաթեթ։ Այն սակայն այսօր չի քննարկվել։ Քննարկման միակ թեման եղել է օգոստոսի 9-ին տեղի ունեցած Բախումը ՀԱԿ ակտիվիստների եւ ոստիկանների միջև։ Հանդիպումից հետո ՀԱԿ համակարգող Լևոն Զորաբյանն ու կոալիցիայի աշխատանքային խմբի ղեկավար Դավիթ Հարությունյանը հանդես են եկել խիստ համառոտ համատեղ հայտարարությամբ։ Պայմանավորվածությունն է ձեռք բերվել շարունակել քննարկումը ուրբաթ օրը, դա նախնական պայմանավորվածություն է։ Նաեւ պայմանավորվել ենք առայժմ ձեռնպահ մնալ միջադեպի քննարկման մանրամասների վերաբերյալ մեկնաբանություն տալուց։